Sionera ergenza germa garje zidnive Sionera ergenza germa garje zidnive Yesalaman ergeno imsevdari netnive Yesalaman ergeno imsevdari netnive Yesalaman ergeno. Աշխատող մեծնի քիչ անհանգիս քաղաքական յուղշապիկային գորերում հաճույքը մի նոր աշխատան, մշակույթի մի նոր տեսակ, բայց մի նախարձախնդի ցուցակեր եւ խաստուրի կողմերից իր գերեթիկ ժառանգությունը դեպի հայերի տեղափոխը Լուսինե Սահակյանի աշխատանքը, որը ներկայացնում են Համշենցիների ֆիլմը մեծ հաջողություն է ունեցել ցավոք դերով արտասահմանում Ամերիկայում արփա միջազգային կինոփառատոնում իր համանակարգում իր նոմինացիայով շահել է Արմին Վեգների գլխավոր մրցանակը։ Եթե ուղղակի պարզապես գնահատեք այն ջանքերը, որ շնորհիվ ծնվել է այս աշխատանքը և որ այդ աշխատանքները ստանձվել են մի հարյուրի, ուղղակի ապշել կարելի է, որովհետև դուք կտեսնեք, թե նույնիսկ ինչ դժվար անցանելի կածաններ է անցել նկարահանման խումբը, որպեսզի հերթական կադրը կարողանա բերել ֆիլմի և կինոդատողության միջոցով մեզ որպես անաչար ստեղծագործող մեր դատին հանձնելու Համշենցիներ գաղափարը։ Առավելապես պիտի նշել, որ այդ ամբողջ ջանքերը գալիս է մարդու տեսակից, որովհետև ցավոք մեր օրերում շատ են ամպագորգոր բառերով առաջնորդվում, բայց այստեղ մի պարզ համեստ աշխատանք է արված, որպեսզի մենք և ամենքս ի վերջո առաջի անգամ պրոֆեսիոնալ աչքով հասկանանք, թե ինչ ասել է Համշենցի և ինչ ասել է այդ սերունդները, որոնք կրում են Համշենցի լինելու կերպարը։ Գալով այդ ամենին, ուզում եմ եզրափակել նրանով, որ նկարահանող ֆիլմը մեր համար, հայ մշակույթի համար, հայ պատմագիտության համար և թուրքագիտության ասպարեզում մասնավորապես, ես կարծում եմ մի նոր մոտեցում է, առավել անաչար, կամ ասենք հաճախ սիրում են ներկայացնել որոշ փոքր շատ անտեղյակ մարդիկ։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնել ֆիլմի գլխավոր անձ մեղավորին, և որը երկու խոսքով նաև իր ստեղծագործական խմբին կներկայացնի ձեր դատին և միասին նաև աշխատանքը։ Լուսինե Սահակյան։ Սիրելի բարեկամներ, շատ շնորհակալ եմ, որ այսօր ժամանակ եք գտել եւ ներկա եք այս երեկոյին։ Իսկապես ուզում եմ ասել, որ այսօր ներկայացվելիք ֆիլմը բացառապես տարիների գիտահետազոտական աշխատանքի արդյունքն է, իմ և փորձել եմ այն վավերագրության ժանրում ներկայացնել։ Ֆիլմի սցենարն էլ հենց ստեղծվել է այդ գիտական աշխատանքների հենքի վրա։ Սցենարի խմբագիրը և բարբարային տեքստերի թարգմանիչը Սերգեյ Վարդանյանն է, Ձայն Համշենական հերթի գլխավոր խմբագիրը։ Հիմնականում նկարահանումները կատարվել են սովորական տեսախցիկով, ինձ մի հարց են տալիս, թե ինչ տեխնիկայով եմ ես արել։ Ամենասովորական տեխնիկայով արվել այդ նկարահանումները, և դաշտային աշխատանքներից մեկի ժամանակ ինձ օգնել է իմ ազգական Ռադիկ Շարոյանը, որը պրոֆեսիոնալ աչքով կատարել է նկարահանումներ, ես խնդրեի, որ նա էլ բեմ բարձրանա։ Նաև ֆիլմի աշխատանքներին օժանդակել է մոնտաժային աշխատանքներին Արմեն Ինգլիզյանը, որը իսկապես շատ հավասարապես կարելի ասել տքնաջան
չարչարվել է ինձ հետ այդ ֆիլմը ստեղծելիս եւ դրան նույնպես ծփվում եմ։ Բեն Վարդանյանը Այսօր մեր աշխատանքներից մեկի մասնակցած իմ շատ սիրելի Տիկին Քեթին, որ ուզում եմ ողջունել նրան, նա նույնպես եկա եղել այդ աշխատանքներին։ Ճանապարհ ենք մենք անցել, յայլաներ ենք բարձրացել, արոտավայրեր, որ գրեթե ճանապարհ չունեին այդ արոտավայրերը, եւ այստեղ նաեւ վարորդ Վարդանը, որ իմ խորիշ շնորհակալությունը ուզում հայտնել, մի դեպք պատմեմ, մենք բացանում էինք Չամլեհենշինի գիթոյի յայլան, որը հայերեն քիթո, քիթվարից է, եւ բարձրանալով երկար ճանապարհ ենք անցնում ժամերով, եւ հանկարծ պարզվում է, որ ճանապարհ չկա, գիշեր, եւ մենք պետք է բարձրանանք այդ յայլայի վերին մասը, որ հանգրվանենք, եւ իսկապես ճանապարհ չկար։ Բոլորս նայեցինք իրար եւ Վարդան հարուստ ասաց, ես օթով եմ լինի, ես կհասցնեմ գիթոյի յայլան, չմտածեք, եւ մեքենայի սարքը փչանալու եւ այդ իսկապես այսպեսի դժվարություններ ենք հաղթահարել։ Ֆիլմում նաեւ տեղ են գրել Համշենցիների խորհրդանիշներից, ես նրանց ոչ միայն մենք ձայնագրել ենք նրանցից երկեր, բարեր, նրանց պատմությունները, խոսք արել նրանց խորհրդանիշները։ Ամեն մի Համշենցու տեսնելուց ես խնդրում եմ նրանք իրենց բարբարով ասած խրխնջոց արձակեին, որը նրանց հատուկ ձայնանշանային, ազդանշանային համակարգից է, յայլաներում ապրելով նրանք միմյանց հետ այդպիսի ազդանշաններ են մշակել և այդպիսի աբորիգենային ձայներով իրար հետ հաղորդակցվում են, շատ հետաքրքիր է այդ ձայների ազդանշանը։ Եվ նաև ֆիլմում ամրադարձել եմ նրանց նաև տարազին և ձեռքին է նրանց գլխաշորը, փուշին, որը երկու կտորից է բաղկացած, և սա հատուկ եմ վերել ասելով, որ սա մագնիտական տար չէ, սա հենց տիպիկ Համշենցու գլխաշոր է, երկու կտորից, որ իրենք են ժանեկագործում, և կարծես մրցակցություն է գնում, թե ով ավելի գեղեցիկ կարող է այն չերթանալ։ Եվ սա հենց նաև նրանց խոնա հանդրեվային այդ եղանակի հետ է պայմանավորված, որ որպես զարդ նրանք մշտապես կրել են։ Շատ չեմ ուզում երկարացնել։ Նաև խոնի շնորհակալությունը հայտնել գիտահետազոտական աշխատանքների ժամանակ ինձ աջակցողների, մասնավորապես հայագիտության ԵՊՀ ռեկտոր պարոն Արամ Սիմոնյանին, որը հենց առաջին իսկ պահից իմ աշխատանքները ընդառել է և աջակցել է, նաև հայագիտության կոմիտեին նույնպես ուզում եմ խորի շնորհակալությունը հայտնել։ Ուզում եմ նաև ֆիլմի աշխատանքներին օժանդակելու համար երախտիկի և շնորհակալության խոսք ասել իմ լավ բարեկամ Սամվել Կարախանյանին, որ այսօր այստեղ է Մոսկվայից է ժամանել, նաև Լոս Անջելեսաբնակ Հայկազ և Ալիս Հովանիսյաններին, և նաև այսօրվա այս միջոցառման կազմակերպիչներին, Հարգարժան Իշխան Զաքարյանին և նրա տիկնոջ Գարանե Սողոմոնյանին, իմ խորին շնորհակալությունը այսօր աջակցելու և Կինո Մոսկվայի տնօրինությանը։ Եվ իմ բոլոր այն բարեկամներին, ովքեր բարեկամեցողություն են դրսևորել իմ այս աշխատանքների ժամանակ։ Նաև իմ ընտանիքին եմ ուզում իմ խորհրդ շնորհակալությունը հայտնել, իմ ամուսնուն, դոկտոր Արմեն Այվազյանին, որը ընդառաջվում է մոտեցել իմ այս ռոմանտիկ այցելություններին։ Ես շատ շնորհակալ եմ նաև իմ Համշենցի ընկերներին, ուզում եմ շեշտել, առանց նրանց ուղեկցությամբ ես չէի կարող, մեկում վճեր կարող այսքան նյութ գրառել և գրանցել։ Մնացածը կարող եք տեսնել ֆիլմում, շնորհակալություն։ Yeah!
Նրանց կոչում են Համշենցի։ Ինքն անվանումն է Հոմշեցի։ Ովքեր են նրանք։ Ինչ պատմություն եւ ինչ մշակույթ ունեն։ Որն է նրանց լեզուն ու բարբարը։ Որտեղ է Համշենը։ Ինչու է Համշեն կոչվում։ Այդ մասին է պատմում մեր ֆիլմը։